Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, դուք միացել եք Արևի խոհանոցին։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ ձեզ համար պատրաստել շատ համեղ փքուն բուլկիներ սկեսուրից բաղադրատոմսով։ Այս բաղադրատոմսով շատերն են պատրաստել եւ գոհ են մնացել, շատ ընտիր է ստացվում, կան նաեւ մարդիկ, որ գրում են իրենց մոտ չի ստացվում։ Այս բաղադրատոմսի միակ խոչընդոտը բուլկիների ընդհանրապես դա խմորիչի ոչ ճիշտ հասունացնելն է։ Իրենք ճիշտ չեն հասունացնում, այդ իսկ պատճառով իրենց մոտ չի ստացվում։ Այսօր առաջին անգամ պատրաստելու եմ նաև ես, տեսնենք ինձ մոտ ինչպես կստացվի։ Ինչ է հարկավոր մեզ այս բաղադրատոմսի համար։ Մեզ հարկավոր է 550 մգ կաթ, 1 թեթև թեյք թալ վանիլին, 1 ճաշիկ թալ, այսինքն 10 գրամ խմորիչ, 1 թեյք թալ աղ, 60 գրամ կարագ, 250 գրամ շաքարավազ եւ ալյուր ինչքան տանի։ Պետք է ստանանք փափուկ ձեռքերին կպնող խմոր։ Ինչ ենք անում։ Առաջին հերթին հարկավոր է հասունացնել խմորիչը։ Համապատասխան ամանի մեջ լցնում ենք խմորիչը, աղը եւ վանիլինը։ Լցնում ենք նաեւ շաքարավազը։ Խառնում ենք եւ ավելացնում ենք կաթը։ Կաթի ջերմաստիճանը պետք է լինի 30-ից 40 աստիճան։ Եթե կաթը շատ տաք լինի, խմորիչը կկտրվի։ Իսկ եթե սառը լինի, խմորիչը չի հասունանա։ Դա է միակ խնդիրը, որ ձեզ մոտ չի ստացվում բուլկիները եւ նմանատիպ խմորները։ Քիչ-քիչ կավելացնենք եւ կխառնենք։ Մի փոքր խառնում ենք, որպեսզի խմորիչը եւ շաքարավազը լավ լուծվի։ Լուծվելուց հետո կավելացնենք ալյուրի մի մասը։ Կխառնենք եւ կթողնենք 5-ից 10 րոպե, որպեսզի խմորիչը հասունանա։ Արդեն անցավ 10 րոպե, խմորիչը հանգստացավ, ավելացնում ենք 60 գրամ կարագը։ Եթե ցանկանում եք պասի համար պատրաստել, կարող եք կաթը փոխարինել ջրով, իսկ կարագը փոխարինել բուսայուղով։ Խառնում ենք եւ ավելացնում ենք ալյուրը։ Պետք է ստանանք փափուկ ձեռքերին կպնող խմոր։ Այս բաղադրատոմսի մեջ ձու չկա։ Խմորը անելուց հետո հարկավոր է ձեռքերին մի փոքր բուսայուղ քսել եւ արագ-արագ հունցել։ Հունցում ենք մոտ 5-ից 10 րոպե, որպեսզի խմորը դառնա էլաստիկ, քանի որ ինքը փափուկ խմոր է, ձեթը քսեք, որպեսզի կարողանաք հեշտ աշխատել։ Ահա, խմորը արդեն պատրաստ է, կծածկենք, թողնենք 2 ժամ, որպեսզի խմորը բարձրանա։ Ես կդնեմ ջեռոցի մեջ։ Ջեռոցը միացնում ենք 40-ից 50 աստիճան եւ թողնում ենք, որպեսզի խմորը 2 ժամ լավ բարձրանա։ Բարձրանալուց հետո կշարունակենք աշխատանքը։ Արդեն անցավ 2 ժամ, ինչպես տեսնում եք, խմորը բավականին լավ բարձրացել է։ Հիմա մի փոքր հետ կտանք խմորը եւ կթողնենք եւս կես ժամ։ Կես ժամ հետո արդեն կպատրաստենք գնդերը։ Տեսեք որքան լավն է։ Շատ էլաստիկ, շատ փափուկ խմոր ենք ստացել։ Թողնենք եւս կես ժամ եւ կշարունակենք մեր աշխատանքը։ Թանկագիններս, եթե 2 ժամվա ընթացքում խմորը չի բարձրանում, հոգ չէ, թողեք մի փոքր, թող նորից բարձրանա, աշխատեք, որ տաք լինի տեղը, որ շուտ բարձրանա։
Թողեք լավ բարձրանա, որ բուլկիները շատ թեթև և լավ ստացվեն։ Կրկին կուղարկեմ ջեռոց։ Ահա, արդեն անցավ կես ժամ, տեսեք որքան լավ է խմորը բարձրացել։ Սեղանի վրա մի փոքր ձեթ ենք լցնում, որպեսզի հեշտ աշխատենք և խմորը տեղափոխում ենք սեղանի վրա, բաժանելու ենք 15 գնդի։ Տեսեք որքան լավ խմոր ենք ստացել։ Կգնդենք, կտեղափոխենք ջեռոցի տապակի մեջ, կթողնենք, որպեսզի կրկին բարձրանա։ Նախորոք արդեն պատրաստել եմ ջեռոցի տապակը, յուղաթուղթ եմ փրել և մի փոքր ձեթ եմ քսել, որպեսզի չկպնի։ Հիմա գնդերը կրկին կգնդենք, որպեսզի բուլկիների երեսը հավասար և համաչափ ստացվի և կտեղադրենք։ Կթողնենք կես ժամ կամ 40 րոպե, որպեսզի կրկին լավ բարձրանա։ Լավ բարձրանալուց հետո նոր կթխենք։ Կդնենք ջեռոց, կթողնենք, որպեսզի խմորը լավ բարձրանա։ Այնուհետև կհանենք, կքսենք ձվի դեղնուցը և նոր կթխենք։ Ինչպես տեսնում եք, արդեն խմորը լավ բարձրացել է։ Ահա, տեսեք որքան լավ է բարձրացել, շատ լավ է ստացվել։ Հիմա վրան կքսենք, ես վերցրել եմ 1 ձվի դեղնուց և 1 թեյի քթալ, թթվասեր կարող եք ավելացնել 1 թեյի քթալ կաթ, ինչ ցանկանում եք և քսել բուլկիների երեսին։ Ջեռոցը նախորոք միացնում ենք, որպեսզի լավ տաքանա, թխելու ենք 200 աստիճանի տակ, 10-ից 15 րոպե, քանի որ շատ լավ փքված են, իրենք շատ արագ են թխվում։ Եթե ցանկանում եք, կարող եք խմորին նաև ավելացնել չամիչ, քանի որ իմ փոքրիկները չամիչով չեն սիրում, ես սովորական եմ պատրաստում։ Ահա թանկագիններս, մեր փքուն ոսկեշող բուլկիների վերջնական տեսքը արդեն թխվել է, պատրաստ է, ինձ գոհացնում է վերջնական տեսքը, շատ լավ են ստացվել։ Ինչպես ստանալ շատ լավ բուլկիներ, կա երկու գաղտնիք։ Առաջին հերթին, որ պետք է խմորիչը լավ ակտիվացնել և
չտապել, թողնել, որ խմորը աստիճանաբար լավ բարձրանա։ Առավոտյան պատրաստեք խմորը եւ օրվա ընթացքում հետևեք, որ տաք տեղ դնեք, որպեսզի լավ ամբողջական բարձրանա, հետո նոր թխեք։ Դեռ այդքան էլ լավ չի սառել, բայց ցանկանում եմ վերջնական տեսքը ցույց տալ եւ տեսանյութը ավարտել։ Հուսով եմ ձեզ դուր կգա այս տարբերակը, թանկագինները։ Դուք նույնպես պատրաստեք, եթե ձեզ դուր գա, չմոռանաք կիսվել ձեր ընկերների հետ եւ ինչու՞ չէ սեղմել լայք։ Ահա թանկագիններս, բուլկու վերջնական տեսքը շատ փափուկ է, կարծես սպունգ լինի։ Դուք նույնպես պատրաստեք եւ վայելեք։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։